Rahtabab bir dilinin asıl bir samir açkı hiç bir biçeri var. Respesi hızır ay asıl en aşkın bir çabır. Senemin canabari gün geldi bir gün ki arka için yer derçek hasıl baş hostumları şap metzen u hızır en asıl kovmit mezitler var. Şap metzen hızır hostumları kan asıl mezitler var. Եվ այդ խոսմունքները երկրային չեն, այդ խոսմունքները երկնային են և հավիտենական նշանակություն ունեն։ Եվ կարծում եմ ամեն մի Աստծո զավակ պետք է այս ճանապարհի մեջ շատ իմաստուն և պարտաճանաչ լինի, որպեսզի հասնի մինչև վերջ, որպեսզի հասնի մինչև վերջ, որովհետև այդ խոստումները մեզ խոստացված են, եթե մենք մեր հավատքը պահենք մինչև վերջ։ Եթե չծուլանանք ու չթուլանանք ճանապարհի կեսին և չթողնենք տիրոջը, բայց չթողնենք տիրոջը, որովհետև այդ ճանապարհով անցան հայրերը, այդ ճանապարհով անցան մարգարեները, այդ ճանապարհով անցան առաքյալները, այդ ճանապարհով անցան մեզնից առաջ բոլոր Աստծուն հետևողները, հիմա երկը մեզ է ասել։ Մենք ճանապարհի մեջ ենք, և քանի այս մարմնի մեջ ենք, ճանապարհի մեջ ենք, և քանի այս մարմնից դուրս չենք եկել, մենք պետք է շատ պին բռնենք տիրոջը, շատ պին հետևենք տիրոջը, շատ պին, որդև այդ տերը կյանքի ծար է, կյանքի ծարի նման է, այդ ծարից պետք է միշտ ուտես, միշտ նրա շրախում լինես, միշտ ուրախանաս նրանով, միշտ աշխատես, որ չհեռանաս իրենից, որ նա կյանքի ծար է, կյանքն է, և նա իրեն պինդ բռնողին երջանիկ կա։ Ամեն, ես ունեմ եսօր ձեր հետ իսվել, որ մենք պետք է համբերություն ունենանք այս ճանապարհի մեջ և վստահենք ամենակարող Աստծուն, որը մեզ կանչել է, և Աստծո խոստով նխիթարվենք, արթնանանք, զարթնենք, որովհետև մեր հավատքը կարիք ունի, քույրեր եղբայրներ, հավատացյալ ժողովուրդ, մեր հավատքը կարիք ունի սնվելու։ Ինչպես այդ ձրքերը, եթե ուշ չունեն, մի բան չեն կարող բռնել, եթե հավատքը չի կերակրես, ուշ չի ունենա բռնելու Աստծո խոսքը, իսկ եթե հավատքով չես բռնում, դու կկործնես։ Իհարկե մեր նպատակն է, որ ամեն ջանք ու չի գործի դնել, որ ոչ մեկը չկործնի իր հավատքը, այլ էլ հույսը ու համարձակությունը մինչև վերջը պատի, մինչև վերջը պատի։ Եբրայեցիս 10-րդ գլուխ 32 խոսքից հիշեցնում է առաքյալը Սուրբ Հոգիով, որ մենք մեկ-մեկ հետ հայաց գցենք, թե ինչքան ճանապարհ ենք անցել, և ինչքան է մնում մեզ անցնելու։ Հիշեցենք առաջի օրերը, Եբրայեցի 10:32-ից, հիշեցենք առաջի օրերը, որ դուք լուսավորվելուց հետո շատ չափչարակների ճիկերի համբերեցի։ Երբեմն նախապինքների նեղությունների մեջ հայտարարվեցաք, երբեմն էլ այդպիսի վիճակում լինողների հետ մասնակից եղա։ Քանիները կարող է հիշել իր անցյալը, որ ապաշխարել է, որ սկիզբը, որ եղել է նեղություններ, հալածանք, հարազատներից, բարեկամներից, ընկերներից, աշխատանքի վայրից, առաջի օրերը սաստիկ է, և կամաց կամաց այդ բանը անցան շատ շատերս, առաքյալը հիշեցնում է, հիշեցեք այդ օրերը, որ նոր ենք լուսավորվել,
Եվ ինչպեսի չարչարանքներ ու նեղություններ կաշեցին։ Նամա գողված է ակը հրյա հավատացյալներին այն ժամանակա, որոնք ավելի ծանր նեղություններ էին աշխում Տերիսին հետևելու համար, բայց կարծում եմ ամեն ազգերի ժողովրդների մեջ ճշմարիտ ապաշխարողները հալածանք են ունել։ Հենց իրենց ազգականներից, հարազատներից, բարեկամներից եւ առաքյալ հիշեցնում եմ, հիշեցեք, երբեմն նախատինքների նեղությունների մեջ հայտարարվեցաք, երբեմն էլ այդպիսի վիճակներում լինողներին մասնակից եղաք։ Դրանից հետո 75-րդ խոսքից է հիմնականում ուզում ձեր ուշադրությունը կենտրոնացնել, բայց 74-ից այսպես ասում, որովհետև իմ կապանքների հետ է չարչարվեցակ, Կողոսը իրեն նկատի ունի, որ իր անունի համար էլ շատերը չարչարվեցին, նեղություն քաշեցին, հաճախ պատահում է, որ դու Աստծո զավակին կամ անվանի է մարդը կամ քարոզի չէ, դու տեղ ես տալի կամ հարգում ես կամ հետևում ես, դրա համար էլ ես նեղություն քաշում։ Այդպես էլ է պատահում, որ Կողոսը հիշեցնում է, որ իր անունի համար էլ չարչարան քաշեցին, Եթե ձեր ստացվածների հափշտակությունն է ուրախությունով ընդունեցիք, ոմանք էլ անգամ ունեցվածքների հափշտակություն էին ուրեմն ունեցել, եւ դա էլ է սիրով ընդունել, մի գուցե իրենց կողմ ոչխարն էին տարել, մի գուցե իրենց բաղ ոստանի բերքն էին տարել, գրված չէ, բայց գրված է ձեր ստացվածքի հափշտակությունն էլ սիրով ընդունեցիք, տեսեք ինչ է անցնում հավատացյալը, Բայց գիտեիք, որ ձեր անձերի համար ավելի լավ եւ մնայում ստացված ունեք երկնքումը։ Բայց այս գիտությունը շատ կարեւոր է, որ ամեն հավատացյալ գիտենա, որ իր անձի համար ավելի մնայում եւ հաստատում ստացված ունի երկնքումը։ Ուրեմն մենք խոստումներ ենք ստացել Աստծոց երկնայինի համար, ոչ երկրայինի համար։ Երկրայինի համար ամբողջ բոլոր մարդիկ ապրում են, բոլոր ունեն ինչ-որ պայմաններ, հարուստ, աղքատ, ամենքի մեջ կա, պարտադիր չի հավատացյալին։ Երկրային կյանքի պայմաններին չէ գլխավորապես, որ վերաբերվում է Աստծո խոսքը, վերաբերվում է, բայց ոչ ամբողջությամբ, այլ գլխավոր խոսքը գալիք աշխարհի մասին։ Հավիտենության մասին է, որ Աստված խոստանում է։ Հետևաբար այս ճանապարհը, որ անցնում են հավատացյալները, նեղություն, փորձություն, հալածան, առաքյալը Սուրբ Հոգեով հիշեցնում է, որ դուք համբերեցիք, չարչարվեցիք, նեղություն քաշեցիք, անգամ հափշտակություն եղավ ձեր ունեցվածքի, ելի սիրով ընդունեցիք, որովհետև գիտեիք, որ ձեր անձերի համար լավագույն եւ մնալու ստացված կունենաք։ Երկրայինը մնայունը չէ, երկրայինը մերը չէ, երկրայինը մեր ձեռքն է գործածելու համար, բայց մերը չէ։ Ոչ մենք ենք երկրի վրա հավիտյան մնալու, ոչ ունեցվածքը։ Դա ուղղակի ժամանակավոր մեր ձեռքն է, ուրիշտեղ Տեր Հիսուս Ղոկաս ավետարան 16-ում ասում է, ձեր չեղածի մեջ, որ հավատարիմ չեք, բա ձերով կտածես։ Եթե ժամանակավորի մեջ հաստատում չեղաք, ով կտածես հավիտենականը։ Ուրեմն ինչ որ երկրային է, ժամանակավոր է։ Բայց մեր անձերի համար պիտի գիտակցենք, որ լավագույն եւ մնայուն ստացված կունենք։ Եվ գլխավոր միտքը, որ 35-ից սկսում է, ուրեմն դեր մի գցեք ձեր վստահությունը, որ մեծ բացքի հապուցում ունի։ Ուրեմն, դեր մի գցեք ձեր վստահությունը, որ մեծ բարձքի հատուցում ունի, շատ կարևոր է, այն ինչի միջով, որ անցնում եք, քույրեր եղբայրներ, ամենքս համոզված են, որ անցնում են, տարբեր բաներ են անցնում, բայց բոլորս անցնում են, անհնար է, որ չանցնեն, պետք է անցնեն, չեն կարող շրջանցել, մեզնից առաջ եղողները անցել են, մենք էլ պիտի անցնենք, Աստված այդպես է որոշել, որոշել է, որ այդ ճանապարհը անցնենք, նեղություններով, փորձություններով, դժվարություններով, բայց սրանց մեջ խորհուրդ եւ իմաստ կա, նրանցով կոփում է մեզ, ոչ թե կոտրում է մեզ։ Եթե կոտրում է մեզ, ելի մեր օգտի համար է։
Եթե կոտրում է մեր հպարտությունը, եթե կոտրում է մեր եսասիրությունը, եթե կոտրում է որոշ բաներ, որ պետք չէ, դա է անհրաժեշտ է։ Ուրեմն միշտ իմացեք, մեր Աստվածը շատ հզոր է եւ ամեն բան իր կոնտրոլի տակ է։ Ինչով որ անցնում է, դա անհրաժեշտ է, որ անցնի։ Միմիայն այդ անցած ճանապարհի մեջ մեր վստահությունը չկորցնենք առ Աստված։ Այսինքն ինչպիսի բան կպատահի, վստահ ու համոզված եղի, որ Աստծո խոստումները կոն են։ Նորից եմ կրկնում, ինչ ձևի քանիքը փչի, ինչ ձևի նեղություններ կունենաս, վստահությունը մի կորցրու, դա հոգևոր բան է, դա հոգու պտուղ է։ Համբերությունը, վստահությունը մի կորցրու, մի տատանվիր։ Եթե ֆինանսական նեղությունը մի տատանվիր, մի ասա, օ, ուրեմն վերջ, ինձի հենց սա է, մի հույսը կորցրու։ Եթե առողջական նեղություն է, հույսը մի կորցրու։ Եթե ընտանիական է, երեխայի, կնոջ, ամուսնու եւ այլն, վստահությունը մի կորցրու առ Աստված։ Դրանցով է թշնամին արձակում, որ կոտրի քո վստահությունը։ Այսինքն քո մեջ կասկած առաջացնի, որ Աստծո խոստումները քեզ համար չեն, որ Աստված քեզ հանդեպ, քո հանդեպ անտարբեր է, որ դու իր ուշադրության կենտրոնում չես, որ ինքը քեզ բոլորովին հոգս չի անում, եւ սրանման բաներ, որ քո վստահությունը կորցնես, որ մեծ վարձքի հատուցում ունի։ Ուշադրություն դարձեք այս համարին 35-րդ խոսքը։ Ուրեմն դեմ մի կցեք ձեր վստահությունը, որ մեծ վարձքի հատուցում ունի։ Դուք պատկերացնում եք այդ վստահության համար մեծ վարձք կա մեզի։ Կարող ենք ասել մեծ վարձք։ Այդ Աստծո մեծության չափով, Աստծո չափանիշով է մեծ։ Եթե մեր չափանիշով մեծնի, էլի շատ փոքր է։ Եթե մեր չափանիշով այդ վարձքը, էլի փոքր է, մենք չգիտենք Աստծո չափանիշը, նա ասում է մեծ վարձքի հատուցում։ Մեր վստահ լինելու համար, մեր վստահելու համար առ Աստված մեծ վարձք ունենք մեզ։ Բայց դեռ ճանապարհի մեջ ենք, ուրեմն եղբայրներ։ Դեռ ճանապարհի մեջ ենք եւ շատ կարեւոր է, որ պինդ բռնենք այդ վստահությունը։ Շատ ամուր բռնենք այդ վստահությունը։ Շատ ամուր, հենց դա է քնությունը, հենց դա է քնությունը։ Դրա համար 32 խոսքից կարդացի, առաքյալը սկսում է հիշեցնել հեռուից, ինչպես ես ձեզ հիշեցնի, որ հիշեցեք այդ առաջի օրերը, որ ապաշխարել է։ Ինչ դժվարություններ եք անցել, ինչ նեղություններ, ինչ պրոբլեմներ, ինչ հալածանքներ, բայց այստեղ եք, բայց հաղթահարել եք, բայց կանգնած եք, ճշմարիտ է։ Բայց անցել է, եւ մենք ամենքս, ովքեր որ վստահությունը չեն կորցրել, կանգնած են եւ այդ վստահությունը ունեն, որ պաշտում ու ծառայում են Տիրոջը։ Այդ վստահությունը ունեն, որ ժառանգես է եւ կրպանում են Տիրոջը։ Այդ վստահությունը ունեն, որ մենք ծառայում են Տիրոջը երկրային պայմանների մեջ։ Լավ իմացեք, այս ծառայությունը շատ թանկ է, երբ որ երկրի վրայից ես համառով են ծառայում, երկնքում ուզես չուզես կծառայես, ուրիշ բան չկանես։ Այսինքն ուրիշ բան չես կարող անես, եթե հասնես այնտեղ։ Այնտեղ ուզես չուզես պիտի երկրը պահես, պաշտես, մեծարես, բայց երկրի վրային շատ թանկ է։ Թանկ է գնահատվում, որովհետև այդ պատերազմի դաշտի մեջ ես, այնտեղ ես, որտեղ որ խավարի ուժերը պայքարում են, որ չկատարվի Աստծո կամքը, որ դու այդ ճանապարհը չշարունակես, բայց այն Աստծուն հաճելի է, որ դու իր խոսքին հավատաս եւ քո վստահությունը չկորցնես ու պինդ բռնես։ Հավատքը դա նման է վստահությունը, հիմա շարունակությունը կարդամ, որ ցույց կտամ։ 36-րդ խոսքը, որովհետև համբերություն է պետք ձեզ, որ Աստծո կամքը անելով խոստում կստանաք։ Ուրեմն ինչ է պետք մեզ, համբերություն է պետք մեզ, որ Աստծո կամքը կատարելով։
մենք մարդիկս մարդկորեն շտապողականություն ունենք, բայց Աստու գործի մեջ շտապողականություն չկա, չեն կարող արագացնել, չեն կարող արագացնել Աստու գործը, հակառակ եթե շատ բզբզենք արագանանք, խանգարենք իր նորմալ ռիթմին, իր բնականոն ռիթմին խանգարենք. Աստված ինքն է կոնտրոլ անում և ինքն է ղեկավարում. Ձեզ համբերություն է պետ, մեզ համբերություն է պետ, ինչպես մեր հայր Աբրահամը համբերեց, թե այդ ընթացքում շտապեց, չհամբերեց, Իսմայել ծնվեց, Իսմայել ծնվեց, պրոբլեմ ծնվեց, էլ այդ պրոբլեմի լուծումը հեշտ չէ, հենց հայր Աբրահամի համար հեշտ չէ, շատ դժվար է, իրենից ծնված Իսմայելին ասի դուրս արի մնից. Շատ դժվար է, բայց պետք է, պետք է, եթե մենք չենք համբերում, պրոբլեմ ենք ծնում, և հաճախ այդ պրոբլեմը դժվար լուծում է ստանում, դժվար է լուծվում կամ ժամանակ է պահանջում, դրա համար մենք պետք է Աստծո կամքը կատարենք, մենք պետք է այն ներգործության մեջ լինենք, որ Աստված է ներգործում, Աստծո կամքը կատարելով. Քանիներ համոզված եք, որ այսօր ձեր այստեղ լինել Աստծո կամքն է։ Համոզված եղեք, որ Աստծո կամքն է, որովհետև իր խոսքը ասում է, մեկտեղ հավաքվելը մի թողեք։ Քանիներ համոզված եք, որ մենք պաշտում երկրպագում ենք Աստծո երաշտյան գործիքներով, աղաքով, ցնցության, ուրախության երգերով, ձայներով Աստծո կամքն է։ Քանիներ գիտի, որ դա Աստծո կամքն է։ Քանիներ տեղյակ եք, որ աշխարհից հանարավ ենք մեզ պահում, մաքուր կյանքի մեջ ենք Աստծո կամքն է։ Քանիները գիտի, որ երբ որ դու Աստծո խոսքի սրտողության մեջ ենք, ուսումնասիրության մեջ ենք, Աստծո կամքն է։ Եվ սրանց նման էլի բան է, որ Աստծո կամքն է, ոչ թե միայն այստեղ դու աղոթ ես ու երգես, Աստծո կամքն է, որ դու տանդ մեջ, ամբողջ վրա երեխաներիդ հետ ժամտաս, ուսումնասիրես, խոսես Աստծո մասին, միշտ ինքը լինի առաջի տեղում, պահես իրեն միշտ առաջի տեղում, միշտ Աստծուն պահես առաջի տեղում, Աստծո կամքն է, ուրեմն ինչ է պետ, համբերություն է պետ մեզ Աստծո կամքը անելով, խոստում կստանա։ Ինչքան որ հայտնի է մեզ Աստծո կամքը, մենք պետք է կատարենք, ինչ որ հայտնի չէ, պետք չէ արկածներ որոնենք։ Եթե Աստված քեզ չի ուղարկել, չգիտեմ որտեղ ավետարանչելու, ավետարանչություն անելու կամ չգիտեմ ինչ որ գործեր ու գործարքներ, մի գնա։ Կամ եթե գնում ես, կամ ձախողում է, կամ հաջողում է, դա մի գծի Աստծո վրա, ես ուզում եմ հասկանալ դու, ինչն է Աստծո կամքը և ինչ բաները, որ հաճախ մենք ենք անում։ Շատ կարևոր է մենք զգայուն լինենք, աճենք հոգևորապես, որը զգան, զանազանենք Աստծո կամքը։ Մենք ծնողներս հաճախ երեխաներին առանց ասելու, օրինակ հյուր կա տոնը, մենք առանց ասելու մի բան նայում ենք, ինքը հասկանում է, դու ինչ ես ասում։ Լինում է այդպես, թե չէ։ Պատկերացրեք, մենք ֆիզիկական ծնողներս ինչքան ենք ուզում մեր երեխաները հասկանան մեզի։ Եվ երբ որ չեն հասկանում, մի տեսակ նեղվում ենք կամ զայրանում ենք հաճախ, որ դու չհասկացար ինչ ես ասում։ Մեր երկնային հայրն էլ այդպես ուզում է մենք իրեն հասկանանք։ Մենք իրեն հասկանանք, իր կամքը ճանաչենք, միշտ չէ, որ ձայնով քեզ ասելու է այս արա կամ այն արա, միշտ չէ, որ քեզ հրեշտակ է գալու ասելու, դու պետք է հոգևորապես մեծանաս, որ զգաս այդ ներգործությունը։ Չեմ կարծում հրեշտակներ են ձեր թևերը օլորել բերել հավաքվին, որն է գիտա հրեշտակը թևերը օլորել բերել։ Դուք եք եկել, եվ Աստված օգնել է, որ գա։ Չեմ կարծում, զորով էր Աստված մեզ ինչ-որ բանով, երկյուղով
Բացնելով ես ասում աշխեք ինձի, երկեք ինձի, ոչ։ Եվ մենք հաճախ զգում ենք աշխատանքի մեջ իր հոգու ներգործությունը։ Հաճախ ներգործում ենք աղաղակել։ Ես հնազանդվում եմ իր ներգործության։ Հաճախ ներգործում ենք լռել։ Լռում ենք, պատահել ենք ժամով լռել ենք Աստծո առջև այսպես, լուր նստել ենք առանց ոչ մի ձայն ու ծտկունի։ Ոչ թե մեր կամքն ենք որոնք, որոնք ենք Աստծո կամքը, Աստված մեռած չէ, կենդանի է։ Իր Սուրբ Հոգին մեր հետ աշխատանք է տանում։ Եվ պետք չէ, որ ամեն անգամ ձայնով ասենք, մենք զգում ենք ներգործությունը, զգում ենք ներգործում է լռել, զգում ենք ներգործում է երգել, եւ մենք շարունակում ենք երգել ու բարավորել։ Դա հոգևոր զգայարան է, Աստծո կամքը կատարելով, ուրեմն համբերություն է պետք մեզ, որ Աստծո կամքը կատարելով խոսքում կժառանգենք։ Մենք պետք է սրա մեջ ապրենք, մեծանանք, հարատևենք, Աստծո կամքը մի պահի մասին չի։ Աստծո կամքը մի օրվա մասին չի էստեղ, Աստծո կամքը վերաբերում է մեր այսօրվան, վաղվան և իշկան, որ կապրենք։ Բոլոր ուղություններով մեր կյանքի մենք պետք է որոնենք Աստծո կամքը։ Կներեք։ Եղակ եթե ծառավ եք, զգայարան կածել մեջ ջուրը խմեք, մի ասենք, չու եմ Աստծո կամքն է ջուր խմեք, թե չէ։ Չի գիտեմ, սուրջ խմեմ, թե թեյ խմեմ։ Տեսնես որն է Աստծո կամքը։ Քո կամքն է, որն էլ խմես, Աստծո համար նշանակություն չունի։ Այն ինչ որ վերաբերվում է երկրային որոշներ, անձնական մարմնին, խնամքին և վերջապես առօրյա հարցերին,